Ո՞նց ես վայջը։ Սպասեցիր երկար, մենք անդրադարձել ենք այսօր քո ծրագրին։ Մի վնասիր հաղորդման չհաջողված կադրերը VTV եթերում։ Գնացինք։ Ողջույն բոլորին, եթերում մի վնասիր առողջապահական հաղորդումն է։ Հաղորդում առողջությունը պահպանելու և առողջ լինելու մասին։ Ինչ շատ հաճախ ասում են, որ ես այս հաղորդումը բավականին մոնոթոն եմ վարում։ Ես կկոտրեմ այդ կարծրատիպերը։ Բարի գալուստ, մի վնասիր! Մի վնասիր! Բայց ամեն դեպքում ինձ թվում է, որ այս հաղորդումը պետք է այսպես վարել։ Շնորհակալություն։ Մենք այսօր զրուցելու ենք մի այնպիսի թեմայի շուրջ, որը տարիքային սահմանափակում չունի։ Խոսքը իհարկե կոտրվածքների մասին է։ Բոլորս էլ թե մեծ, թե փոքր, մեկ անգամ գոնե կյանքում ինչ-որ մի տեղը կոտրել ենք։ Իսկ ինչպիսին են լինում կոտրվածքները, այս մասին էլ մենք այսօր կխոսենք։ Նախ եւ առաջ ինձ պետք են օգնականներ։ Տղա ջան, կգա՞ս։ Բարեցի՛ս։ Կյանքում կոտրվածք ունեցել եք։ Ոչ չեք ունեցել։ Եվ այսպես ինչպիսին են լինում կոտրվածքները։ Ես ասեմ, որ կոտրվածները լինում են երկու տեսակի։ Ուրեմն նայեք, կոտրվածները լինում են փակ, սա փակ կոտրվածքն է, և երկրորդ տեսակը, և բաց։ Ահա և կարելի է ասել, վերջ ինչ կախված է երիկամի հետ, որտեղից էլ և առաջանում է երիկամային անբավարարություն, հիվանդություն։ Մի խոսքով պարզեցինք, չէ, ինչի համար են երիկամները։ Ումներ ես երիկամը, տղա ջան, կոններ։ Մենք այսօր զրուցել ենք բավականին հետաքրքիր թեմայի շուրջ, թեման է հոգնան։ Ինչ դրական և բացասական ազդեցություններ ունի հոգնան մարդու վրա, մենք իմանանք մեր այսօրվա հաղորդման շրջանակներում։ Իսկ մինչ այդ ես հարցում եմ մեր դահլիճին։ Դահլիճ կան մարդիկ, ովքեր ուզում են հենց այս պահին ընդունել հոգնա մեր տաղավարում։ Կան մարդիկ։ Այո, ես կներեք մի րոպե, ես, որ խնդրեմ ինձ կհոգնացնեք։ Այնպես որ Helicobacter pylori-ի դեմ պայքարել հնարավոր է, տրիպլ թերապիայի միջոցով, այլևս վիրահատական կարիքներ չկան ընդհանրապես։ Եթե կան հարցեր, խնդրեմ, կարող եք տալ, ալսում եմ ձեզ։ Ծավը տանամս երբա պարծոնելու գնանք։ Այսօր մենք զրուցելու ենք բավականին հետաքրքիր թեմայի շուրջ, որի անունն է համբույր։ Ինչ է համբույրը։ Ինքը բավականին հաճելի բան է, որի ընթացքում մարդու օրգանիզմում ստեղծվում են հորմոններ, էնդորֆիններ, որոնք մարդուն տալիս են հաճույք, առողջություն, երջանկության զգացում եւ այլն եւ այլն։ Բայց մինչեւ մանրամասն ավելի բժշկական տեսանկյունին անցնելը, ես ուզում եմ այժմ այստեղ պրակտիկորեն ցույց տանք ինչ է համբույրը։ Դրա համար ինձ պետք է մի կամավոր աղջիկ։ Աղջիկներից մեկը, աղջիկ ջան, դու չէ, դուք, չեք ուզում, կարաք երկուսով գաք, չէ, դուք, ինչ-որ մեկը, աղջիկներ։ Ես կամ։ Այսինքն, սիրտը կարող է աշխատել նաև առանձին, հասկանում եք, սրտի ավտոմատիզմ ասածը դրանում է հենց կայանում, եթե կան հարցեր այս թեմայով, կարող եք, ահա։ Աղբերը շասիր է, երբ ենք պրծոնում գնանք տուն։ Ողջույն բոլորին, այսօր խոսելու ենք թոքերի կարևորության մասին, ահա ինչպես տեսնում եք, այստեղ գտնվում են թոքեր, ահա, սրանք թոքերն են և այսպես թոքերի կարևորությունը։ Վերցնում ենք թոքը, բարակ, տեսնում ենք սոխը մաններ, կրակը մարմանդ, Այսօր մենք խոսելու ենք պլաստիկ վիրահատության, ավելի կոնկրետ քթի պլաստիկ վիրահատության մասին։ Եթե կան դահլիճում մարդիկ, ովքեր վիրահատել են իրենց քիթը, թող մոտենան ինձ։ Հետևաբար իմ խորհուրդն է հակասնկային պրեպարատների հետ, մանավանդ երբ որ նրանք շատ են օգտագործում, անպայման պետք է օգտագործել նաև հեպատոպրոտեկտորներ, այսինքն պաշտպանիչներ լյարդի, որովհետև լյարդը Սարգսյան Վարազդատ,
գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես, մայիս ես արևոտ. Միրոպ, ես ինչ, ես ինչ ես անում, ես ինչ ա։ Երկում եմ։ Լսի, հայ սուպերստարի տաղավարները այն կողմի վրա են գտնում, խնդրում, գնացեք ընդեղ, ստակ նկարանում ա գրում։ Ա, սիրելի հեռուստադիտող, մեր այսօրվա հյուրերից մեկը, այժմ, որը գտնում եմ կողքին, կպատմի իր հիվանդության մասին և ես կփորձեմ նրան օգնել խորհուրդներ տալ, որպեսզի այդ հիվանդությունը ինչքան հնարավոր է շուտ անհետանա։ Խնդրեմ, ներկայացեք։ Արմեն։ Արմեն, ինչ հիվանդություն դուք ունեք։ Կլնի չասեմ։ Ինչի, ասեք, որ… Ամաչում եմ։ Բայց ինչ կա ամաչելու, ես բժիշկ եմ, այստեղ բոլորը հավաքված են, խոսում են բժշկության մասին, դե լավ, դուք գիտեք, նստեք, խնդրեմ, նստեք։ Կլնի կանգնում։ Ա, ես ջոկեցի, գեմարոյ։ Մեր այսօրվա թեման է հոգեկան խանգարումները և նրա հետևանքները։ Մինչ խոսելը թեմայից, ինձ պետք են կամավորներ։ Այ, օրինակ դու Հիտլեր ջան կգաս։ Նապոլեոն ինչ ես տեսել։ Այսօր խոսելու ենք արյան խմբերից, քանի խումբ ունի արյունը։ Ինձ պետք է օգնական, խնդրում կգաք։ Եվ այսպես արյունը լինում է առաջին կարգի, երկրորդ կարգի, երրորդ կարգի և չորրորդ կարգի արյուն։ Գիտենք այս ամենի մասին երևի թե բոլորս։ Շատ կարևոր է իմանալ նաև արյան ռեզուսը, ռեզուս դրական, թե ռեզուս բացասական, որովհետև… Ներեք, էլի, ինձ ինչի կանչեցիք։ Ինքը չհոգնած է, ասեցի հենվեմ։ Այնպես որ, ինչ որ տեսվել եք ֆիլմերում, այսինքն օձի խայթելուց հետո, երբ որ մարդիկ սենց թքում են թույնը, տենց բան չի կարելի անել, հասկացաք, դա վնաս է։ Ոնց որ ասեցի, տենց է, ճիշտ ձևը։ Կան հարցեր։ Այո։ Իսկ դոկտոր ջան, ասենք խոսքի ընկերոջդ է տանապատով գնում ես, ու ոցը կծումա ընկերոջդ… Մի հատ ռադեր եք, աստեղից, մի հատ դուրս եկեք ստեղից, դուրս եկեք, ես ձեզ են ստեղ չտեսնեմ, դուրս եկեք նա, դուրս եկեք, դուրս եկեք… Վահե, Վահե ջան, նկարում ենք արդեն, պատրաստվի։ Պատրաստենք։ Մատոր։ Լավ։ Սիրելի հեռուստադիտող, այսօր մենք կուսումնասիրենք մարդու հաստ աղին։ Շատ լավ է, շատ լավ է, բայց ես կխնդրեի ձեզ տղաներ, որ մի քիչ գլխին հարվածեք, գլխին։ Ոտքով, ոտքով, այ տենց, շատ լավ է, շատ լավ, մի քիչ ուժեղ, ահա, շնորհակալություն, շատ լավ է, ծափարենք տղաներին, ապրեք տղաներ, կարող եք գնալ։ Սիրելի հեռուստադիտող և հանդիսատես, մենք այսօր զրուցելու ենք գանգ ուղեղի ցնցումից։ Այսօր խոսելու ենք վարակիչ հիվանդությունների մասին, ավելի ճիշտ վիրուսային հիվանդությունների, որոնք տարածվում են օդակաթիլային ճանապարհով։ Այ կան ձեզ մեզ մարդիկ, ովքեր հիմա, օրինակ, գրիպով են հիվանդ։ Ես եմ։ Դուք ռադեր եք ստեղից։ Ռադեր եք ստեղից։ Արագ, չտեսնեմ էստեղ ձեզ, չտեսնեմ էլ կոտեցնեմ ստեղից ձեզ ես։ Սիրելի հեռուստադիտող, մենք այսօր կխոսենք մազաթափությունից, ինչ է մազաթափությունը և ինչպես պայքարել դրա դեմ։ Ես կարամ մի հատ հարց տամ։ Իհարկե, եկեք, ծափարեք, խնդրում եմ նրան։ Մենք խոսում ենք մազաթափությունից, լսում եմ ձեր հարցը։ Ոնց կարամ անում մազերս թափվի։ Ինչպես պայքարել շատակերության դեմ, ինչպես դեմն առնել, ինչպես ասում ենք մենք, այս ամենի մասին կխոսենք այսօր, բայց մինչ այդ մի հարց, կան արդյոք դալիճում շատակերներ։ Այո, ես եմ։ Մոտեցեք, խնդրեմ, մոտեցեք այստեղ։ Վաղուց եք տարապում այդ հիվանդությամբ։ Կարելի ասել այո։ Այո։ Ուզում եք ձերբազատվել դրանից։ Իհարկե։ Ես այսօր կօգնեմ ձեզ իմ խորհուրդներով, սիրելի հեռուստադիտող, ամենակարևորը շատակերությունից ազատվելու համար պետք է ունենալ կամքի ուժ և ոչ միայն շատակերության, նաև ծխելու հարցում, խմելու հարցում, պետք է ունենալ կամքի ուժ։ Այն ուտելիքը, որը դուք օգտագործում եք ամեն օր և գերազանցում եք չափը, այն վնասակար է ավելի շատ ձեզ համար, քան թե օգտակար, որովհետև առաջանում են անքնություններ, ստամոքսի խոց, սրտխառնոց, թթվայնության բարձրացում, գիրացում վերջի վերջո, էթիկական և էսթետիկական հաճույք այլևս չի պատճառում, թե դիմացինի համար և թե ձեր համար։ Ահա, այս ամենի մասին ես այսօր ուզում եմ խոսել ձեզ հետ։ Կներեք, բայց վայ մորը սարև։
Դե ինձ սիրելի հերոստատիտո, մոտեցավ իր ավարտին մի վնասիր հաղորդումը։ Իսկ դուք փորձեք ապրել առողջ եւ մի վնասեք ինքդ միարը։ Եվ մի վնասեք ինքներդ, ասում եմ միարը։ Փորձեք ապրել առողջ եւ մի վնասեք ինքներդ, ասում եմ միարը։ Ե։ Ես ուրեմն մի վնասիր ու հաջողություն։ Peace.